Nicol Pașinian, Ierod Hosapoh, Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես ուզում եմ հիմա մեկ վերնագիր և մեկ մեջբերում կարդալ հոկտեմբերին լրագրողների հետ ձեր ունեցած հանդիպման հրապարակումներից։ Կարեն Կարապետյան, Միջակետ, այսուհետ ամեն մարդ կարող է ցանկացած ապրանք ներմուծել Հայաստան։ Հիմա մի հարց ու պատասխան։ Կենտրոն հեռուստաընկերության լրագրող Պետրոս Ղազարյանը ձեզ հարցնում է։ Այսինքն, ես ճիշտ հասկացա, որ ամեն մարդ այսօր կարող է ցանկացած ապրանք ներկրի։ ՀՀ վարչապետ Կարեն Կարապետյան, շատ ճիշտ եք լսել, առանց որևէ պրոբլեմի։ Երբ որ իմանաք, որ նման խոչընդոտ կա, անձամբ ինձ զանգահարում եք։ Պարոն Կարապետյան, ԱՐԱԳԳ ՍՊՀ-ն արդեն շուրջ մոտ մեկ ամիս չի կարողանում Հայաստանի մաքսային գոտուց հանել, այսինքն մաքսազերծել շուրջ 460 տոննա կերոսինը։ Ես սրա ընթացակարգերի հետ կապված հարց չունեմ, որովհետև այս թեմայի հետ կապված խոսել եմ պետական եկամուտների կոմիտեի ղեկավարության հետ, խոսել եմ էկոնոմիկայի նախարարության մասնագետների և նախարար Կարայանի հետ, խոսել եմ ստանդարտների ազգային ինստիտուտի ղեկավար խմբի և փորձաքննություն իրականացրած մասնագետների հետ, և ինձ համար միանշանակ է, որ խոչընդոտ է հարուցվում և դեյուր է, պարոն Կարայանը ինձ երկու անգամ դա հաստատել է, այդ ապրանքը ներկրելու որևէ խոչընդոտ չկա։ Ես նույնիսկ մի շաբաթ առաջ հոդված եմ գրել, որը վերնագրված էր բաց հորդոր վարչապետ Կարեն Կարապետյանին, որտեղ հորդորել էի ձեզ, որ հանձնարարեք, որ այդ ապրանքը ինչպես խոստացել եք և ինչպես բխում է օրենսդրությունից, թույլատրեք, որ ներկրվի Հայաստան։ Գուցե պրոբլեմն այն է, որ ինչպես դուք եք պայման առաջադրել, Պետրոս Ղազարյանը չի ձեզ զանգել, եթե դա է խնդիրը, ես կարող եմ խնդրել, Պետրոս Ղազարյանը կարող է իմ անունից ձեզ զանգել և հորդորել կամ տեղեկացնել, որ խոչընդոտ է հարուցված, գուցե այդ պարագայում խնդիրը կլուծվի։ Հարցին պատասխանի վարչապետ Կարեն Կարապետյանը։ Ես այնպես հասկացա, որ այսօր ավելի լավ է ես հարթակից չգնամ, վերադառնամ։ Ինչ որ հայտարարել եմ, այդ հայտարարությանը տեր եմ։ Ավելին, ձեր հորդորը պարոն Փաշինյան տեղ է հասել, և այս պահին իմ օգնականս այդ հարցով զբաղվում է։ Եվ ճիշտ եք ասում, որ այնտեղ խնդիր կա։ 460 տոննա, որը որ եկել է, կերասին չի, այ վառարային վառելիք է։ Եվ այդպիսի սպառում մենք Հայաստանում այս պահին կասկածում ենք, որ ունենք։ Եվ ունենք կասկած, որ վառարային վառելիքը հետո գնում է կերասինի հետ խառնվում է, և մենք շուկայում ունում ենք անվորակ նավթամթեր։ Մեր տեսչական մարմինը, տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության, երկար ժամանակ իր գործառույթները չէր կատարում։ Մենք ավելին մոտ օրերս հանդիպել ենք մեկ այլ մատակարարի հետ, իրանական նավթամթերքի, Արմոյլի, որը նույնպես բարձրացրել է այն խնդիրները, որը առաջանում է Իրանից նավթամթերքը Հայաստան ներկրելու և ԵԱՏՄ-ից, և այնտեղ էլ ունենք համակարգային խնդիրներ, որին պետք է լուծում տանք։ Այդ իսկ պատճառով հենց այս պահին մենք այդ հետազոտություններն ենք անում, որպեսզի շուկա չմտնի մի ապրանք, որը հետո կհայտնվի մեկ այլ տեղ։ Գուցե և մենք որոշակի փոփոխություններ անենք, որպեսզի նման հարցը խաղիկանունները ձևակերպի, որ այսպիսի քաշքշուկ չլինի, որ քաշքշուկ կան ներկրման ժամանակ այս ապրանքի հետ, դուք ճիշտ եք։ Շնորհակալ եմ։ Նիկոլ Փաշինյան, երրորդ խոսափող։ Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, ես ասացի չէ, որ բազմաթիվ խոսակցություններ եմ ունեցել այս թեմայով, իմ ձեռքի տակ հիմա կա փաստաթուղթ, եզրակացություն, որ դա կերոսին է, և ես այս փաստաթղթով չեմ սահմանափակվել, ես գնացել եմ փորձակնությունը իրականացրած մարմնի մասնագետների հետ խոսել եմ, և նրանք հաստատել են, որ դա կերոսին է։ Վառարանային վառելիքն էլ է կերոսին։ Այո, և վառարանային, եթե նույնիսկ դա վառարանային վառելիք է,
Ուրեմն նույն Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ դա ներկրելու որևէ արգելք չկա, որովհետև դրա համար տեխնիկական կանոնակարգ Հայաստանի Հանրապետության տեխնիկական կանոնակարգման մասին օրենքով սահմանված չէ, բայց սա կերոսին է։ Ինչ վերաբերվում է այն տրամաբանությանը, որ ասում են, այ այդ ապրանքը կարող է տարվել և խառնվել ուրիշ ապրանքի հետ, դա մոտավորապես նույնն է, որ մենք հիմա ասենք դանակի ներկրումը Հայաստանի Հանրապետություն արգել ենք, ասենք դե կարող է մարդիկ դրան դանակով մարդ սպանեն, այդպես չի լինում, այդ տրամաբանությունը չի կարող աշխատել, և կներեք թույլ տվեք արձանագրել, որ այն ինչ որ դուք հիմա ասում եք և այն ինչ որ տեղի է ունենում, ես էլ եմ ասում, ես հարցի բոլոր մանրամասներին ծանոթացել եմ, և այն ինչ որ ասում եմ հիմնված չի իմ անձնական դիտարկումների վրա, դա հիմնված է կառավարության պետական մարմինների ներկայացուցիչների հետ իմ զրույցների, ոմանց հետ հեռախոսով եմ խոսել, ոմանց հետ այդ հանդիպել խոսել եմ, բայց թույլ տվեք արձանագրել, որ այս վերնագիրը Կարեն Կարապետյան այսուհետ ամեն մարդ կարող է ցանկացած ապրանք ներմուծել Հայաստան, այլևս չի գործում, և կներեք, սա հիշեցնում է իհարկե ալեգորիկ ձևով, հանկարծ ուղիղ չհասկանաք, հայտնի գործի, հայտնի նախադասությունը, որ ասում է բոլոր կենդանիները հավասար են, իսկ որոշ կենդանիներ ավելի հավասար են, չնայած ներմուծման ոլորտին կարող է ուղիղ վերաբերվել, շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Փաշինյան, իմ պատասխանի մեջ, եթե ուշադիր եք եղել, կարծում եմ ուշադիր եք եղել, ասել եմ, որ մենք իրականում ունենք խաղի կանոնների խնդիր, որը պետք է կանոնակարգի, որպեսզի նման քաշքշուկ չլինի։ Նոր, հարցիս պատասխանի մեջ, ինչ վերաբերվում է այս ապրանքատեսակի, ապա դուք շատ լավ գուցե և հիշում եք, որ ապրելյան դեպքերի ժամանակ մենք ունեինք բազմաթիվ դեպքեր, երբ որ մեր ռազմական տեխնիկան չէր աշխատում հենց դրա պատճառով։ Դուք ճիշտ եք, որ դրա դեմը պետք է առնել այնպես, որպեսզի այս խոչընդոտը չլինի։ Ես ընդունում եմ, որ այստեղ բաստողում ունենք, բայց ես նաև պնդում եմ, որ մենք սահմանի վրա որևէ ապրանքի ներկրման սահմանապակում չունենք։ Շնորհակալություն։ Մեհեր Շարգեդյան, առաջին խոսակ։